Եթե համայնքապետարանի իրավաբաններին լսեր պարոն Ղուկասյանը, պիտի կռահեր, որ չարժե փեսային, եղբորը, օրինակ եմ ասում, եղբորը, տղային կամ ինչ-որ մեկին այդ առաջին բանի փոխկապակցված անձանց խմբից, հա, ազգակցական խմբից նշանակել այդպիսի պաշտոնի, որովհետև հանձնաժողովը հետո սա նկատելու էր որպես խախտում, դրանից բխած հետևանքներով։ Ինչ հետևանք կարող է բխել։ Հիմա հələ ուղղակի հետևանք չկա։ Հետևանքներից մեկը կարող է այն լինել, որ, չգիտեմ, ով է, պետական լիազորված որևէ մարմին կդիմի դատարան, կասի դադարեցրեք կամ Վարդան Ղուկասյանի լիազորությունները որպես քաղաքապետ, կամ փեսայի Առաքել Ավետիսյանի եւ Ավետիս Առաքելյանի լիազորությունը որպես քաղաքապետի, համայնքապետի առաջին տեղակալ։ Եւ դատարանը այդ որոշումը պիտի կայացնի։ Իսկ մինչ այդ հայցի ապահովման միջոց են մտցնելու մեկնումեկի լիազորությունը կասեցրած պահելու համար։ Այսինքն այդ դեպքում բանը քաղաքի կառավարումը դառնալու է էլ ավելի բարդ։